Սիրելի հետևորդներս, բարի կեսօրն անց, այսօր օրը ուրբաթ ա։ Դե նստի հեսա։ Այսօր օրը ուրբաթ ա, բարով խերով պրծել ենք մեր բոլոր գործողությունները։ Ալեքսս ձմեռ պապիկից նվեր ունի։ Այս մեկն արդեն իսկ բացել ա։ Այստեղ այնքան սիրուն ու հավեսով փաթեթավորած էր։ Հա, գիտեմ, որ քեզ պետք ա։ Այնքան սիրուն ու հավեսով փաթեթավորած էր, ուզեցա առանձին սենց պուճուր տեսանյութ անեմ, քանի որ կհիշեք, ովքեր ինձ շուտվանից են հետևում, ես միշտ ասել եմ, որ այս մեր YouTube-յան էջը նմանացնում եմ կյանքի օրագրին, որ շատերս ենք ունեցել, չէ, նամանավանդ մեր սերունդը հուշատետրը շատ ա պահել, ու այս էջն էլ մի տեսակ նման ա մեր այն թվերի հուշատետրին, էլի, քանի տարի արդեն հարթակում ենք մի խոսքով։ Հիմի այսօր ձմեռ պապիկի նվերներ ունի Ալեքսս, ու ինքը շատ զարմացավ, ասում ա՝ մամա, ոնց, բա ասում ես ձմեռ պապ չկա։ Ասում եմ, քանի որ ստեղ փոքր երեխեքը շատ-շատ են, բա Ոնց բացեմ։ Ոնց գիտես, ձմեռ պապին բերել ա տվել, գնա բեր։ Ասում եմ, ձմեռ պապին բերել ա տվել։ Հա, Ասում եմ, ձմեռ պապին բերել ա տվել, գնա բեր դե դանակ նարի, այս տար գցի հետ մի անգամ։ Ու հետաքրքիր ա, բայց չէի պատկերացնում, ինքը ոգևորվեց, ուրախացավ, դե որս էլ ելնենք, կուրախանանք, չէ՞, ինչ կարծիքի եք։ Ինչևէ, սրա տեսքը շատ հաճելի ա, շատ հավեսն ա։ Ինքը օրվա վլոգում բացեց, հետո ասի բեր առանձին հոլովակ անենք։ Քանակը, չէ՞։ Հա։ Կամ արի ստեղ մկրատ ունենք, մոռացել էի։ Հիմա այս մյուսն էլ, Ալեքս, արի ցավդ տանեմ։ Ստեղ մկրատ ունենք, հեսա մկրատով էլ կբացենք։ Ու էտա, ասելիքս ինչ ա։ Բայց ոչ մի Հեսա մի րոպե։ Էս ինձ պետք ա գալու։ Համի, եթե քեզ պետք ա գալու։ Օй, շիլակի վատն էլ էտա, որ չես կարող։ Ահա, նարի բացի, բալը։ Նստի։ Ահա, այս սենց բան է։ Բացի տենանք, քաղցր հավես նվերներ ա, քաղցր օրեր ունենան բոլոր այն մարդիկ, ովքեր նվիրում են, ովքեր անհանգստանում են։ Շոկոլադ, կոնֆետ։ Նայեք, ինչ հետաքրքիր տուփ ա։ Ինքը շատ հավես, շատ սիրուն, շատ քաղցր, կարևորը ուշադրությունն ա, կարևորը վերաբերմունքն ու ամեն ինչն ա, ինչով որ ուրախանում են մեր երեխաները։ Այս էսպես, սա մեկ, էլ ինչ կար։ Ձմեռ պապին ուր ա բա։ Հեսա։ Ցույց տուր դե։ Էս էլ իմ ձմեռ պապին ա, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Նստի որ երևա։ Էս էլ ձմեռ պապին ա, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Հետ դնեմ։ Ու, հա, դիր, էս էլ ինքը քաղցրի մանիա ունի, գիտեք, բայց այսքանը որ միանգամից չի։ Ստեղ էլ, ուրեմն, էս ա, ստեղից արդեն մեկը համտեսել ա Ալեքսը, կարևորը որ շատ-շատ թարմ ա, մի գնա դուրս, ցուրտ ա դուրսը։ Չեմ Ու գնում։ նորից եմ ասում, փառք Աստծու։ Ամեն ինչից էլ կարողանում ենք օգտվենք, բայց այն որ ուշադրություն են դարձնում, շնորհակալություն բոլոր այն լավ մարդկանց, ովքեր հոգ են տանում համ մեր մասին, համ երեխաների մասին, համ էլ համայն մարդկության մասին, սիրելի հետևորդներ ջան։ Սա էլ մեր փոքրիկ օրվա քաղցր պահը, քաղցրը կվայելենք երևի թե այս սուրճով, մեծ գրառում եղավ, չեմ կարող չանդրադառնամ։ Սուրճի մասին ես շատ էի հարցրել, այնպես չի որ ես Ալեքսին սուրճ եմ տալի, ես այն, այնա։ Սա ինքը հայկական արտադրության է, մենք սիրում ենք ասենք Ռոյալի բու, չէ, բայց սկզբի համար, քանի որ խմեմ, ես ինքս էլ խմած չկամ, իրան տվեցի մի չափաբաժինը միանգամից, բայց հետո հարցնելով էս կոմեն, կոմեն, կոմ, ես միշտ ասել եմ, հարցնելուց չեմ ամաչում, չիմանալուց եմ ամաչում, հասկացա, որ իրան պետք է 2-3 անգամ։ Հիմա սա ես կիսում եմ 3 անգամ ու երեխուն տալիս, ինչ ա ստացվում, կակաոյի նման մի բան ա ստացվում, եթե ես մի չափը բաժանես 3 մասի։ Իսկ այն ովքեր որ շատ անհանգստացան, մտածեցին, որ էս այն, այնա, շնորհակալ եմ ձեր անհանգստանալու համար ու հուշելու համար, ովքեր հետաքրքիր ու լավ ձևով, հա, այդքան ասեցին, բոլորիցդ հոգաչափ շնորհակալ եմ ձեր ուշադրության ու լավ վերաբերմունքի համար։ Իմ հետևորդների մեջ կան նաև այն ձևի մարդիկ, գիտեմ, որ էլի մեր լավը կամենալով ասելու են՝ «Անահիտ, այդքան քաղցր, այդքան քաղցր»։ Այսքան քաղցրը պարզա որ միանգամից չի ուտվում, հակայա, ես ինքս էլ չեմ սիրում, փառք Աստծո ուղղակի հետս բերել եմ, որովհետև տանից տեղից կտրվում ես, բայց պարզա որ միանգամից չենք ուտում, չօգտվելն էլ չկա։ Հետո ինչը վերաբերվում էր սուրճին, սիրելի հետևորդներ ջան, ինձ թվում ա սուրճի մեջ այդքան տենց շատ վտանգավոր բան չկա, ինչքան օրինակ այդ չիպսերի, չգիտես ինչերի։ Այսօր մեր տատիների նման մենք մաքուր սնունդ, էկոլոգիապես մաքուր բիոպրոդուկտ, հա, մենք չենք ուտում, ցավոք սրտի, այսօր մեր կերած ամեն ինչն էլ վտանգավոր ա, անգամ շնչած օդը չի մաքուր, գիտենք օզոնի շերտը ինչքան ա բարակել եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես միշտ ասել եմ, ես չեմ խորանում ու թաթախվում այդ քաղաքական թեմաների մեջ, բայց երբեմն էլ սիրում եմ, որ թեթևակի ասեմ ու անցնեմ առաջ։ Երբ որ մարդը տանից տեղից կտրվում ա, նորից եմ ասում, կտրվում ա իրա դպրոցից, իրա ընկերական շրջապատից հարգելի պատճառներով, բա երեխու սիրտը մի ձև պիտի շահես։ Ու այս պահին, այս պարագայում էդ եմ գտել հարմար, շնորհակալ եմ հուշելու համար, թեկուզ նկատողություն ու դիտողություն անելու համար, բայց հավատացեք ինձանից ամեն ծնողից շատ, ես սենց եմ մտածում, որ ծնողից շատ ոչ մեկ չի անհանգստանա, ու երբ որ ես առաջի անգամ տվի սուրճը, իրոք ես չգիտեի դա ոնց են օգտագործում, դրա համար հենց ձեզ էլ հարցրեցի։ Հիմա արդեն ամեն ինչից տեղեկացված եմ, գիտեմ, ու ինձ թվում ա մի հատը երեք մասի բաժանելով ընդամենը ջրին գույն ես տալիս, ուրիշ ոչ մի բան, այնպես որ հանգիստ եղեք, շնորհակալ եմ, ու այդտեղ եղավ գրառում, ես պատասխանեցի, կողքից մարդիկ ուրիշ ձևի մտածեցին, դրանից էլ ես չեմ նեղվում, ամեն մարդ տարբեր ա, կարևորը որ ուշադիր եք, ձեր ուշադրության համար հոգաչափ շնորհակալ եմ հենց ձեզանից, որ դուք այդքան ուշադիր ու դրական եք։ Սիրում եմ բոլորիդ, գրկում եմ բոլորիդ, Աստված օրհնի բոլորիս, լավ եղեք, առողջ ու երջանիկ եղեք, մենք մեր օրը դեռ շարունակում ենք, պայմանավորվածություն ունեմ, դուրս եմ գալու, այնպես որ կհանդիպենք օրվա վլոգում, առայժմ սրտիկներս, անուշներս, հարազատներս, ես գնամ իմ գործերով, դուք էլ ձեր, պակաշկի։